Ունում իսի 25-ին համեց իրպ դեսերտի ներկայությունը քեզնից կմատուցենք ասորտի Ստեպանակերտ պալիտում ուղիղ ժամը 7 թեթև կհագնվես որտև ըլնելու է ուժեղ տոտ առաջի անգամ են բա 7 ռեպեր մի դահլիճում համեցի ծանոթացնեմ ում էլ որ չես ճանաչում բարեկորցական համերգա օգնենք մեր ընկերոջը վստահ եմ կօգնենք կբուժվի հավատում եմ փարթ տիրոջը ամեն մեկի տոմս առնելը ամեն մեկի տոքնությունը թեկուզ չգաս բայց առնելը մեծ մարդկային բարությունը մենք լավ գիտենք թե ռեպում որն ա պարտադիրը քեզ գոհացնելն է էդ օրը թողնի սաղիս խնդիրը համեցի իմացի մի քիչ էլ թարմացի գոնե էդ օրը պրոբլեմներից կտրվի մոռացի մեր մոտ բիտը հոգու սրտի դռները թակում արի ու կտենաս թե ոնց ենք բարերով կրակում ի ու լուծշվ դրուգը բուվայտ պրոբլեմը տարոյ օն նի մոժետ սան պրոստո վստաց ի պայցի դամոյ դի ինստինկտիվնը դումըշ թո դի պամոչ աբյազըն նիսմատրյա на то, какие у судьбы на пасти я, мои друзья и я, и те, кто в нашей массе, приглашаем на концерт принять участие. Братухи за спиной, это весомый аргумент, 25.07 приглашаем на концерт. Барьер сагин жоговор, тут суду кишкачка, ашки сагмынына, термотеза пенчика, сагорным питачока, на унын харапарак, он сутастым умер джахен, лавель хапарапан. Рэп козум, хайеки, кекик, рэп танцы, Ինչքան էլ շատ ու զիգզակատարած պաստանցը Շատերին հաճելի է կեսան շատին էլ տհաճա Բայց դեմ չընկենում ուրանք էլ են պահում կաչը Как только стало ясно, с легкой случилась беда Оставлять все как есть стало просто нельзя Спартак, фасон, ну как и другие друзья Предпочли не молчать, Лёку надо выручать Не стоит ты в стороне, ведь ты же человек Отложи все дела и приди на концерт При случае захвати еще подругу С нами будет весело, будет очень круто Թող ոչ մի մարդ առողջություն չկարոտի Տերունական աղոթքը ամեն մեկից թող ամոքի Ամեն մեկը սիր հերթին Աստծո առաջ միտի չոքի Բարի մարդու բարի գործում բնակվում ա բարի հոգին Ինչքան կարաս Ենքան օգնի մի մոռացի մեղձավորին Ամեն մի բարի քայլով կշրջանցես կեղծավորին Ընկերոջ օգնելը պարտականությունն ա մեր Հանուն հոր և որդու և սուպ հոգու ամեն Քայլի ախպեր Քայլի արագ դեպի պալիտ Էդ քո քայլը կարևոր ա Իմ ընկերն էլ պիտի քայլի Էդ քո քայլից Քայլ վայելի Թեկուզ դժվար ինչով կարանք պիտի օգնենք Թեկուզ քայլո քայլի ախպեր Քայլի ուղիղ ձենիս վրա կնկատեմ ամեն մեկիդ ներդրված փոքր լումա Նպատակին կհասցնենք Մաղթում ենք ձեզ բարի դիտում Քայլի ախպեր Սպասում ենք ձեզ դահլիճում Ղարաբաղցին ստերասալյուտ 2015 Բարեգործական համերգը գազ, եթե դու զգաս կարիքը Կարևոր չի տարիքը, ոչ էլ սոցիալական գիրքը Կարևոր է այդ օրը ներկայացում ստանաս պալիտում Բարի դիտում, բացասեմ լինելու աշոք Ջերմաստիճանը կվարի կդիմանաս արդյոք Ամառավակեսին 25 հուլիսի Պտի քաղաքը այդ օրը տեղական ռեփ լսի Ցիգո Հելի հելի ախպերս, հելի, ցիգո, ցիգո, ախպերս, ցիգո, ախպերս, ցիգո, ա, ընգե, այդ օրը համերգը դու պտի վարես, ախպերս, հա,